Ողջույն, կենտրոնի եթերում անցու դարձն է, ձեզ կներկայացնենք օրվա ամենահետաքրքիր, ամենադիտված ու քննարկված թեմաները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը վաղ առավոտից աշխատանքային այցով Արարատի մարզում է։ Ընդհուված է ասել, որ փող չկա պետական բյուջեում, բայց մեր պետական բյուջեն նման է մաղի, որի մեջ ուզում ենք ջուրը պահել։ Արարատի մարզպետարանում համայնքապետերի հետ հանդիպման ասել է վարչապետը ու հավելել. «Կաբինետներից դուրս եկեք, գնացեք դաշտերում անցկացրեք ձեր ժամանակը»։ Այսինքն ով ասել, որ դուք պետք է ձեր հակակարգտային կայանները թալանեք։ Ձեր տեսած թալանին չարձագանքեք, վերջում գաք ասեք կառավարություն, դե գնացեք բան, ատոմային հրթիռ վերեք, որ մեր կարկուտի հարցը լուծվի։ Ով ասե, որ տենց պետքա լինի, տենց չի, ասենք ամեն գյուղացի իր պատասխանատվության չափը պետքա զգա։ Վարչապետի խոսքով յոլա գնացողի տրամաբանությունը պետք է փոխել զարգացողի տրամաբանության։ Հիմա ձեր բոլոր գյուղերի բնակիչները կսկսեն գալ կառավարության դիմաց, բոլորը առանց բացառության։ Հարց է ցակում, բա համայնքները, մարզպետարանները ինչի համար են։ Վարչապետն ասել է, թե պետք է վերանայել բոլոր այն պետական կառավարման մարմինների գոյության նպատակահարմարությունը, որոնք հարցեր լուծելու փոխարեն հարցեր են ստեղծում։ Ամեն մարզպետ, ամեն գյուղապետ պետք է իր մարզի տվյալներին լիարժեք տիրապետի։ Հավաքվել ենք գյուղատնտեսական ամենախոշոր մարզում և ամենապրիմիտիվ տվյալներին չենք տիրապետում։ Այսինքն պետք է սկսես ստեղից, այսինքն մենք չգինենք ինչ է կատարվում, ուզում ենք ինչ-որ բան անենք, դա չի լինի։ Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ Վարդան Մինասյանը հրաժարական է տվել։ Ֆուտբոլի ֆեդերացիայի նոր նախագահ է ընտրվել ԱԱՑ տնօրեն Արթուր Վանեցյանը, ով հայտարարել է. «Ես պատրաստ եմ ստանձնել Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի պաշտոնը, ես ինձ տեսնում եմ այդ պաշտոնում»։ Հարցին, ԱԱՑ-ում իր աշխատանքը չի տուժի, նոր պաշտոնը զբաղեցնելուց հետո նա պատասխանել է. «Ոչ, երկրում իրավիճակ է փոխվել և այդ իրավիճակը փոխվել է նաև հայկական ֆուտբոլում, կլինեն պարզ, թափանցիկ ընտրություններ»։ Հիշեցնենք, որ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան 2002 թվականից ղեկավարում էր Ռուբեն Հայրապետյանը, ով մշտապես ասում էր, որ միայն իրեն է տեսնում նախագահի պաշտոնում, սակայն թավշյա հեղափոխությունից հետո անսպասելիորեն հայտարարել է, որ պատրաստ է հեռանալ ու տեղը զիջել Վանեցյանին, կարդում ենք ժողովուրդ օրաթերթում։ Եթե Արթուր Վանեցյանը առաջադրվի, ես չեմ առաջադրվի։ Ես կոչ կանեմ ինձ ընտրել ցանկացողներին, ընտրել նրան և կլինի այն, ինչ կլինի։ Թող քանի հոգի ուզում է դնի Արթուր Վանեցյանի հետ, կտեսնենք»։ Միառիթով ասել է Հայրապետյանը։ Արմլուր կետեմին որոշ մանրամասներ են հայտնի դարձել, մասնավորապես թե ինչպես է Վանեցյանին հաջողվել զբաղեցնել այդ պաշտոնը։ Ըստ այդմ, որևէ այլ թեկնածուի դեպքում Ռուբեն Հայրապետյանը հրաժարական չէր պատրաստվում տալ։ Ավելին, աներկելի փաստ է, որ եթե Ռուբեն Հայրապետյանը հրաժարական չներկայացներ, որևէ մեկ նիզորու չէր լինի նրան հեռացնել Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի պաշտոնից, և միայն Արթուր Վանեցյանի կերպարն է եղել կոմպրոմատային տարբերակ, որպեսզի նաև FIFA-ն խնդիրներ չառաջացներ։ Ընտրությունից հետո լրագրողուն իր զրույցում Վանեցյանը խնդրել է բացառապես ֆուտբոլի վերաբերյալ հարցեր ուղղել։ Ազգային հավաքականի մարզիչ Վարդան Մինասյանի հրաժարականի վերաբերյալ հարցինի պատասխան Վանեցյանն ասել է, որ դա անսպասելի էր։ «Ես չեմ միջամտելու, ես պահանջելու եմ մարզիչներից, մարզչական շտաբից, որ ունենան արդյունքներ. Եթե մարզիչները կորոշեն, որ այս կամ այն ֆուտբոլիստը պետք է խաղա, և կապ չունի այս ֆուտբոլիստը նախկինում նեղացած է եղել ֆեդերացիայից, ընդգրկված է եղել, ընդգրկված չի եղել, եթե ինքը իր որակական, իր պրոֆեսիոնալ հատկանիշները բավարարում են հավաքականում խաղալու, ուրեմն պետք է խաղա»։ Ժողովուրդ օրաթերթը գրել է, որտեղ է Ալեքսանդր Սարգսյանի միլիոնները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն օրեր առաջ հայտարարել էր, թե Սերժ Սարգսյանի եղբայրը Ալեքսանդր Սարգսյանը միայն մեկ բանկում ունի $30 միլիոն գրավադրված, իսկ ահա Ալեքսանդր Սարգսյանը վերջերս իր հայտարարության մեջ նշել էր, թե այդ գումարները նա իր հետ Ռուսաստանի Դաշնությունից է Հայաստան բերել, այնտեղ աշխատելու տարիներին։ Ժողովուրդ օրաթերթը երեկ դիմել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի մամուլի խոսնակ Արման Եղոյանին հասկանալու համար։ Առկա են տեղեկություններ, այդ գումարները միանգամից են մուտք եղել հաշվին, թե տարիների ընթացքում։ Ի պատասխան Եղոյանը նախ նշել է, թե հարցը գտնվում է իրավապահների տիրույթում, ապա հավելել. «Վարչապետը որևէ բան հայտարարելուց առաջ 1000 անգամ ստուգում է տվյալների իսկությունը և նոր միայն հայտարարում. Մնացածը կպարզի քննությունը»։ Օրաթերթը դիմել է նաև ԱԱՑ-ի լրատվական ծառայություն, որտեղից փոխանցել են քննությունը իրականացվում, նախաքննության շահերից ելնելով այլ մանրամասներ չենք կարող հայտնել։
Շարունակվում են ջրի երես դուրս գալ նոր մանրամասներ ԱԱՑ և ՀԿՑ պետերի հերախոսային գաղտնալսումից։ Հրապարակ թերթը գրել է։ Բանն այն է, որ հուլիսի 24-ի երեկոյան պարոն Վանեցյան իր տիկնոջ, վարչապետի տիկնոջ Աննա Հակոբյանի և մշակույթի նախարար Լիլիթ Մակունցի հետ Մոսկվայում ներկայ է եղել 60 տարվա ընդմիջումից հետո Սպենդիարյանի անվան ազգային ակադեմիական թատրոնի Մոսկվայի մեծ բեմում Արամ Խաչատրյանի Գայանե բալետի ներկայացմանը։ Թե ինչպես է հասցրել հաջորդ օրը հասնել Ժնև, հետ վերադառնալ, որ օթանավականի ճանապարհին զրուցի հատուկ հնչական ծառայության պետի հետ ու ձայնագրի, փոքրինչ տարակուսելի է, զարմանում են համակարգում։ Հիշեցնենք, որ գաղտնի ձայնագրության մեջ խոսվում է Ռոբերտ Քոչարյանին փակել չփակելու հիմքերի մասին, ինչը նշանակում է, որ դա տեղի է ունեցել մինչև նրան ՀԿՑ-ում հարցաքննելը։ Իսկ նրան հարցաքննել են հուլիսի 26-ի առավոտյան, գրում է թերթը։ ԵԽԽՎ-ում Հայաստանյան պատվիրակության ղեկավար ազգային ժողովի փոխնախագահ Արփինե Հովանեսյանը Facebook-ի իր էջում տեղեկացրել է, որ ԵԽԽՎ-ի մոնիթորինգային հանձնաժողովը որոշում է կայացրել ԵԽԽՎ-ի Հայաստանի հարցով համազեկուցողներին հնարավոր ամենակարճ ժամկետում գործուղել Հայաստան փաստահավաք առաքելությամբ։ Հանձնարարվել է նաև IT արդյունքների մասին զեկուցել հանձնաժողովի առաջիկա նիստին, գրել են նա։ Ավելի վաղ Արփինե Հովանեսյանը տեղեկացրել էր, որ Հայաստանում ստեղծված ներքաղաքական իրավիճակն արտահերթ քննարկվել է ԵԽԽՎ մոնիտորինգային հանձնաժողովում։ Նա նշել էր, որ մասնավորապես քննարկվել էր խոսքի ազատության դեմ ուղղված բռնաճնշումները, ատելության խոսքի աննախադեպ բռնկում և տարածումը, երկրորդ նախագահի բազմաթիվ նախկին պաշտոնյաների և նրանց ընտանիքի անդամների հանդեպ հարուցված քրեական գործերը, հնարավոր սահմանադրական փոփոխությունները որպես վարչապետի պաշտոնավարումը երաշխավորող լծակ, օրենսդիր և դատական իշխանությունների վրա ճնշումները։ Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար դեսպան Պյոտր Սվիտալսկին սեպտեմբերի 21-ին հաշմանդամություն ունեցող 25 լեռնագնացների խմբի հետ հաղթահարել է Արագած լեռան բարձունքը։ Այդ մասին տեղեկանում ենք Հայաստանի Հանրապետությունում Եվրամիության պատվիրակությունից, գրել է թերթ AM կայքը։ Արշավը կազմակերպվել էր Եվրոպական Միության ֆինանսավորմամբ իրականացվող հաշմանդամություն ունեցող հայերի սոցիալական իրավունքները խթանող ծրագրի շրջանակում։ Հաշմանդամությունն ակտիվ ապրելակերպի համար խոչընդոտ չէ։ Եվրոպական Միությունը հանձնարարել է խթանել հաշմանդամություն ունեցող անձանց ներգրավվածությունը սպորտում, օգնելով հաղթահարել բոլոր խոչընդոտները, ասել է դեսպան Պյոտր Սվիտալսկին։ Լատվայի ռեզիդենտ Ռուսլան Բոնդարսը 14 տարվա ազատազրկման է դատապարտվել հակավիրուսային լրտեսական ծրագրի ստեղծման համար, որ հակերներին օգնում էր տարբեր տեղեկություններ ստանալ օգտագործողների համակարգիչներից, հայտնում է ՌԻԱ Նովոստին՝ հղում անելով Ամերիկայի Միացյալ Նահանգների արտադատության նախարարությանը։ Բոնդարսի կողմից ստեղծված ծրագրային ապահովումը օգնել է ամերիկյան բիզնեսի վրա հարձակումների իրականացմանը և հասանելիություն տվել աշխարհի ամենակործանարար հաքերներին, ասել է գերատեսչությունը։ Հաքերային հարձակման պատճառով մասնավորապես մանրածախ վաճառողներից մեկը կորցրել է մոտ $292 միլիոն։ Եվ վերջում, այսօր առանց ավտոմեքենայի համաշխարհային օրն է, այն անցկացվում է ոտքով և հեծանիվով տեղաշարժվելու հասարակական տրանսպորտից օգտվելու գաղափարի քարոզման նպատակով։ Օրվա գլխավոր կարգախոսն է եղել քաղաքը որպես մարդկանց տարածք, որպես կյանքի տարածք։ Չափից շատ մեքենաները միայն մեծ քաղաքների համար խնդիր չեն, այս խնդիրը վաղուց գլոբալ է, չէ՞ որ ավտոմոբիլային տրանսպորտը ոչնչացնում է նաև մոլորակի կենսոլորտը և մարդուն։ Հաշվարկվել է, որ ամեն օր մեքենան սպանում է ավելի քան 3000 մարդու, իսկ ամեն րոպե ստեղծվում է նոր մարդասպան մեքենա, այսպիսին է վիճակագրությունը։ Այսպիսին էր այսօրվա անցուդարձը, դիտեք մեզ ամենօր Էպիկենտրոնի թողարկումից անմիջապես հետո, կներկայացնենք մամուլի ուշագրավ հրապարակումներն ու կքննարկենք սոցիալական ցանցերի հետաքրքիր գրառումները։ Ես Արեգ Գրիգն եմ։